սիրելի ձկներ, եւ վերջի 12-րդ հորոսկոպի նշանակերպից։ Տեսնենք, իսկ ինչ կբերի ապրիլ ամիսը մեր սիրելի ձկներին։ Ամբողջ ապրիլ ամիսի էներգիան ձկների համար, անձնական կյանքը ապրիլ ամսին ձկների, օհո, գործնականը, ֆինանսները, իսկ ինչպես վարվել, ահա, ֆինանսները, առողջականը, իտոգում ինչ կստանաք, մալաջեց, եւ խորհուրդ ձեզ։ Լավն էր։ Սիրելի, պասիվ կլինի ձեզ համար ամիսը, սիրելի ձկներ, ապրիլ ամսվա, բայց ինչ որ տաղանդի հետ է կապված լինելու եւ առաջ խաղացման, ինչը հələ նոր փուլի մեջ է լինելու, էլ ոչ հին ձևով։ Անձնական կյանքում անսպասելի ծանոթություն, ինչ որ ոչ սովորական եւ ոչ ստանդարտ իրավիճակներում նոր տղամարդու հետ բավականին, ով սիրում է ազատ հարաբերությունները, ով լավ հումորի զգացում կարող է ունենալ, իսկ որոշ մարդկանց մոտ զրոյացում ձեր պարտները կարող է անհայտանալ, ինչպես հայտնվել էր։ Միգուցե պատճառը լինի ձեր պրետենզիաները բավականին не по зубам, հա։ Գործնականում այստեղ կարող են ակտիվանալ ձեր թշնամիները, չուզողները։ Ես չեմ տեսնում, որ դուք էներգիա կտաք, դա մասնագիտականի հետ կարող է կապ ունենալ, բայց ինչն է հետաքրքիր այստեղ, որ դուք բավական խելացի կգործեք ինֆորմացիա հավաքելով եւ ժամանակին արդեն կիմանաք, թե դուք այդ ինֆորմացիաների հետ եւ այդ մարդկանց հետ ինչպես եք վարվում, լինելով բավական խոհեմ եւ իմաստուն։ Հետագայում ինչ կտա դա ձեր, ուրեմն, ապոնենտներին, չուզողներին, օրենքի հետ պրոբլեմներ կարող են ձեզանից ներողություն խնդրել, պենտակլի ունե 6-ի եւ պլյուս տուգանքներ նրանց համար, փաստերով, հա, լուսնի միջոցով գաղտնի, ինչը նրանք չեն էլ իմանալու։ Հաջորդը, ֆինանսներ, այստեղ դուք ձեր տեղում կլինեք եւ մեծ հնարավոր է նոր դռներ բացվելու հետ էլ կապված, ինչ որ ֆունդամենտալ եւ բավականին մեծ, հա, կայունության մասին է խոսքը, որտեղ դուք կլինեք ինչպես ձուկը ջրում։ Իսկ ինչ վերաբերվում է կապված ձեր առողջականի հետ, առողջականում ստեղ տեսնում